Պարոն Օսիպյան, Ֆրանկլին Գոնսալես, որ հայտնաբերվեց Ալեքսանդր Սարգսյանի որդին, հիմա նաև որոշակի, այսպես նաև ինչ-որ տեղշարարկումներ են լինում, որ գուցե ինչ-որ կաշկանդվածություն կա, այսինքն նրան Հայաստան տեղափոխելու հարցում գործընթացի ինչ փուլում է այս պահին։ Ոստիկանություն։ Եթե կաշկանդված լինեինք, չէինք հայտնաբերի, հասկանում եք։ Ну չենք հայտնաբերի, թող ինքը իր համար փախուստի մեջ մնա։ Շատ էր խոսում, որ ընտրություններից 1 օր առաջ, այսինքն տեղի ունեցավ դա եւ զուգատիպությունը։ Ուղակի զուգատիպությունը, վստահեցնում եմ ձեզ։ Փուլում այն փուլն է, որ համապատասխան փաստաթղթեր պետք է ներկայացվի մեր գործընկերներին Չեխիայի, այնուհետեւ որոշում այնտեղ արդեն պետք է որոշում կայացնեն, արդեն մեզանով չի դա պայմանավոր։ Ենթե որոշում կայացնելուց հետո իրականացվի էքստրադիցիա իրականացվի։ Ես դիտում եմ